Ճիշտն ասած, Մայիսյան այս բազմաշերտ, բազմազան տոների շարքում կա եւս մեկ տոն, որը կարծեք թե երկրորդ պլան է մղվում, քանզի մեր Մայիսյան տոներն իրավամբ նվիրական են, հիշարժան են եւ բավականին հրշվալից։ Որն է ուրեմն այդ տոնը, որը երկրորդ պլան է մղված, ամենուրեք չի խոսում դրա մասին։ Դա, հարգելի բարեկամներ, ընտանիքի օրն է, որը նշվում է ամեն տարի միջազգային մասշտաբով մայիսի 15-ին։ Հայերիս համար ընտանիքը նույնպես դիտվում է ամենաանաղարտ, ամենասրբության աստիճաններում։ Եվ իրապես այդպես է։ Դարերի վեր հայոց մեջ ընտանիքի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք են ունեցել եւ պետք չէ այդքան էլ մեծ վիշտ ապրել, այսպես ասենք, որ ընտանիքի օրը ստվերվում է մյուս մեր նվիրական տոների շարքում։ Ոչ, պարզապես միջազգային տոն է, պարզապես հայերիս ստեղծածը չէ, սակայն իհարկե մենք դա նշում ենք եւ նշում ենք բավականին լավ ձևով տարբեր շրջանակներում։ Ինչպես ամեն մի քաղաքագիր երկրում, մեր երկրում էլ կա օրենք ընտանիքի մասին։ Թվում է, թե ինչ կա որ, կարող է եւ օրենքներ չլիներ։ Չէ՞ որ ամենաամուր բժիջը, որ այսօր մենք ունենք հասարակական կյանքում, դա համեմատաբար մեր ընտանիքներն են, որտեղ տիրում է սեր, համերաշխություն, որտեղ տիրում է պատվախնդրություն, համենայն դեպս մենք ձգտում ենք, որ այդ կատեգորները մշտապես լինեն մեր ընտանիքներում։ Սովորաբար բարոյական օրենքները տվյալ հասարակության, երբ որ բարոյական նորմերը դառնում են օրենքներ, դրանք գործում են։ Եվ փառք ասում, մեր ընտանիքի օրենքում էլ այդ բարոյական նորմերը լիովին պահպանված են։ Թեև մյուս կողմից, իհարկե, օրենքով պարտադրել սեր, համերաշխություն, պարտադրել հարգանք մեծի նկատմամբ ոչ մի երկրում ոչ մեկի դեռևս չի հաջողվել։ Դա պետք է որ ինքնաբուխ լինի։ Միջդեռ այս 21-րդ դարում ամենուրեք չէ, որ այդպես է։ Եվ ընտանիքի քայքայումը, կարծեք թե, հատկապես զարգացած երկրներում ոչ թե սաղմնավորման մեջ է, այլ արդեն ընթացքում է։ Տարիներ առաջ երկար ու ձիգ շաբաթներ մենք ձեզ հետ դիտում էինք Սանտա Բարբարա ֆիլմը։ Եվ հետաքրքրությամբ էինք դիտում։ Ոմանք դա որպես գեղարվեստական ֆիլմ էին դիտում, ոմանք ինչ-որ ինտրիգները, հետաքրքիր էր, իսկ իրականում այդ ֆիլմը վերջահանվել էր, նկարահանվել էր սոսկային բանի համար, ընտանիքի պատմություն ցույց տալու համար, որ այնուամենայնիվ ընտանիքը պետք է պահպանել։ Մենք նման պրոբլեմներ չունենք եւ այնքան ահագնացած չեն անշուշտ, որ խիստ պետականորեն կամ մշակութային աշխատողները արվեստը նպատակաուղի հանուն ընտանիքի պահպանության։ Փառք ասու, որ մեզանում դեռևս ընտանիքը պահպանվում է եւ լավագույնս է պահպանվում։ Սակայն ամենուրեք չէ, որ դա այդպես է, հարգելի բարեկամներ, 21-րդ դարում անգամ պարզվում է, որ կան երկրներ, որոնք վայրենաբարո են վերաբերում թե կանանց, թե երեխաների, թե ամուսիների եւ թե ընդհանրապես ընտանիք հասկացողության հետ։ Սոմալիում օրինակ 85%-ը կանանց փաստորեն ծնդաբերում է առանց բժշկական հսկողության եւ առողջապահական վերահսկողության, 85%-ը։ Այդտեղ, այդ երկրում պարզվում է օրենքի ուժ ունի այն սովորույթը, որ եթե տղամարդը հանցագործություն է արել, ապա նրան պատժում են նրա կնոջը բռնաբարելով։ Եվ կամ երեխաների տաշանակիր աշխատանքը համարվում է շատ օրինաչափ երևույթ։ Եվ պատահական չէ, որ այդ երկրի կանանց միջին տարիքը չի անցնում 45 տարեկանից։ Հնդկաստանը, որի ֆիլմերը մենք այդպես հիացած դիտում ենք, ոմանք նույնիսկ արտասվում են, ոմանք նորացի երեխաներին հնդկական կինոների հերոսների անուններն են տնում, 10-12 տարեկանում աղջկան ամուսնացնելը սովորական երևույթ է համարվում, եւ ցայսօր էլ ցավոք դեռևս կան բազմաթիվ երևույթներ, երբ վաճառում են կանանց։ Նման բան մեկ էլ ստրակատիրական դարաշրջանում է եղելի վերջում։ Աղբարստանում
Կանանց վերաբերում են ինչպես բանուղ անասունի հետ, թողներ են մեր կանայք բարձրաձայն այդ բանը ասելու համար, բայց դե Փառք Աստծո, դա մեր երկրում չէ, այլ Աղվանստանում է։ Եվ հետաքրքիր է, որ վերջին 10 տարում Իրաքում, օրինակ, տարբեր պատճառաբանություններով, տարբեր ուրեմն կոնֆլիկտների արդյունքով վերջին 10 տարում Իրաքում սպանվել է շուրջ 1 միլիոն կին։ Ինչու հատկապես շեշտադրեցի կանանց հարցը, որովհետև ընտանիքը որպես կանոն, նրա անաղարտությունը, նրա հույսը, նրա օջախի ջերմացնողը կանայք են։ Իհարկե տղամարդու դերը չպետք է թերագնահատել, սակայն կին ասելով կամ տղամարդու մասին խոսելով, ընտանիք ասելով, մենք առաջի հերթին պատկերացնում ենք կնոջ դերը, եթե կինը այդ ընտանիքում հարգված է, կինը ունի իր իրեն բաժին հասնող սերն ու հոգատարությունը, բնական է, որ այդ ընտանիքը բավականին ամուր է և բավականին օրինակելի։ Ծայրահեղություններ կան քաղաքակիր երկրներում նույնպես։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընտանիք հասկացողությունը ի վերջո հանգում է օրենքների աներկբա կատարման հիման վրա և ավելի շատ իշխում է շահը։ Երեխաների նկատմամբ ոչ մի կոպիտ վերաբերմունք չի թույլատրվում ցույց տալ։ Ես չեմ ասում երեխաներին ծեծել, ջարդել, դրանք արդեն շատ ավելի ծայրահեղություններ են և մեզանում է դա պետք է, որ մենք չխրախուսենք ի վերջո։ Բայց խոսքս ավելի պարզ ասելու համար ես բերեմ ձեզ մի օրինակ։ Միացյալ Նահանգներում իմ գտնվելու ժամանակ, երբ որ ընկերոջս հետ մենք այցելել էինք Դիսնեյլենդ և նրա փոքրիկ տղան մկրտիչը իր հետ էր, երեխան հանկարծ ծաղկամարգերում ստրորել, փչացնեց ծաղիկները, և ես ընկերոջս ասեցի՝ դիտողություն արա ի վերջո։ Ասա, ոչ մի դեպքում, եթե նկատեն, որ ես իմ երեխային դիտողություն եմ անում, ապա շատ մեծ ստուգանք կտան, ավելի մեծ ստուգանք, քան այդ ծաղիկների արժեքն է, որ նկատելուց կարող եք ասել, ձեր երեխան ծաղիկները փչացրել է և դուք պետք է ստուգանք վճարեք։ Ահա այդպիսի օրենքներ։ Իսկ ինչ վիճակում է այդ տեսակետից Եվրոպան, հարգելի բարեկամներ, բանն այն է, որ դարեր շարունակ աշխարհին մշակութային դասեր տվող Եվրոպան այսօր բավականին ճգնաժամային իրավիճակի մեջ է, գաղթականների հոսքով, տարբեր տեսակի ուրեմն անհամաձայնությունների, ճգնաժամերի պատճառով արդեն Եվրոպան որ շատ սկզբունքներից ետ է կանգնում։ Բոլորովին վերջերս Ֆրանսիան ունեցավ նոր նախագահ, ում երթնունակալությունը նշանակված է մայիսի 14-ին, Էմանուել Մակրոնը, որի մասին բազմաթիվ կարծիքներ կան։ Ես չեմ ուզում այդ կարծիքները, բամբասանքի հասնող այդ կարծիքները այստեղ ասել, ասեմ, որ այնտեղի լուրջ քաղաքագետները և հոգեբուժները գտնում են, որ գործ ունեն մի անլուրջ մարդու հետ, իդեմս նոր նախագահի, գործ ունեն այնպիսի մեկի հետ, որը ռետինե սիրալիր ծիծաղկոտ տղա է ընդամենը և անլուրջ և քաղաքականությունից շատ հեռու։ Նա դեռևս 15 տարեկանում սերական ինտիմ կապ է ունեցել իր ուսուցչի հետ, ով այն ժամանակ եղել է իրենից 24 տարով մեծ, և հետագայում, այսինքն այժմ, ամուսնացել է իր 64 տարեկան այդ ուսուցչու հետ, իսկ ինքը ընդամենը 39 տարեկան է։ Սա էլ է ընտանիք, հիմա կասենք, որ սերը տարիք չի հարցնում։ Սակայն ինչու բերեցի Ֆրանսիայի նոր նախագահի օրինակը, բանն այն է, որ մասնագետները պնդում են, ֆրանսիացիները պնդում են, որ իրենց նոր նախագահը սերական ոչ քաղաքակիրթ կողմնորոշում ունի մեր տեսակետից և իրենց տեսակետից անշուշտ քաղաքակիրթ է դիտում, նոր նախագահը Ֆրանսիայի ասում են գեյ է։ Ասում են ոչ թե որպես բամբասանք, այլ ուղղակի նշում են նրա այդ, այսպես ասած, շեղումը։ Հիմա, եթե մենք շարունակենք աշներս հառել զարգացած երկրներին և հատկապես Եվրոպային և մասնավորապես Ֆրանսիային, մտածելով, թե ինչ-որ տեղ ասիացին լինելով մենք պետք է օրինակ վերցնենք նրանցից, հարգելի բարեկամներ, ռուսը կասեր, «Տոլի շտո բուդիտ», հայեր կասեր, «Դեռ ինչեր կարող են լինել»։
Իսկ թե ինչեր կարող լինել, մտածեք ինքներդ, շնորհավոր ընտանիքի տունը։